Բարի երեկո, հարգելի հանդիսատես, անչափ հաճելի է տեսնել այսքան գեղեցիկ եւ պարզ աչքեր։ Իդեմս մեր երեխաների, եկեք ծափարենք մեր բոլոր փոքրիկներին, շնորհավորենք նրանց տոնը ու իհարկե մաղթենք առողջություն։ Հարգելի հանդիսատես, ինչպես հասկացաք, ես այսօր հայտնվել եմ փոքրերի մոլորակում ու միայն ես չէ, դուք էլ ինձ հետ միասին հայտնվել ենք փոքրերի մոլորակում ու այսօրվա տոնը կարծես միտում ունի նաև ասելու, որ եկեք մանուկների տոնը երկարացնենք 1-10-30 օրով, կուզեք մի քանի ամսով ու առհասարակ կարելի է ապրել մանուկների պես պարզ ու միշտ հայտնվել նրանց հեքիաթում։ Այդ հարցում այսօր մեզ լավագույնս կօգնեն Արմեն Դիվանյանի Արևներ խմբի արդեն արտիստները, երիտասարդ փոքրիկ արտիստները, ձեր ծափահարությունները մեր փոքրիկներին վստահաբար այսօր կոգևորեն, սիրելի բարեկամներ, ու նրանց օգնությամբ մենք կհայտնվենք հեքիաթում։ Իդեպ Ետնաբեմում ես քիչ առաջ հայտնի հեքիաթից մի շատ սիրելի աղջկա հանդիպեցի, գնամ նրա ետևից, կարծում եմ ծափահարությունները նրան կոգևորեն բեմահարթակ գալու համար։ Դուրս Աղջիկ, աղջիկ, նկարի միջից կորցրել էր իր երազը։ Այո, հիշում եմ, խեղճ պապիկ։ Բայց դու մի տխրիր, ես վստահ եմ, հենց նա այս երգը լսի, անպայման կգտնի իր երազը։ Մոտեցի բացարա քո պատուհանը իմ փոքրիկ, երևաց կարմիր արևը տես, թռչում է նա երկիր, կարում ենք ու պատկերը, այս փոքրիկ հրաշք նկան, այս արեն ու այս այգի։ Պապարը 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 պ
Ձեր ծափահարությունները, տարվա հայտնություն մրցանակին արժանացած գեղեցիկ հայտնություն մեր գեղեցիկ երգարվեստում. Նարինե Դովլաթյան և Վահագն։